Իջևանում անցկացված ֆեստիվար փառատոնի շրջանակում վրացի երգիչ Դաթոն այցելել է Իջևանի գինու կոնյակի գործարան։ Շրջայցի ժամանակ նա համտեսել է գործարանի տարատեսակ արտադրանքներ, միաժամանակ ծանոթանալով ձեռնարկության պատմությանը և դրա աշխատանքային առանձնահատկություններին։ Դաթոն համտեսեց Իջևանի գինու կոնյակի գործարանի իր տեսակով եզակի նարեկացի կարմիր չոր գինին։ Համային և բույրային բարձր հատկանիշներով օժտված այս գինին արտացոլում է իրական հայկական գինեգործական վարպետության ոգին։ Գինին նվիրված է միջնադարյան հոգևորական աստվածաբան բանաստեղծ, երաժիշտ և փիլիսոփա Գրիգոր Նարեկացուն։ Նարեկացին 26 տարիների ընթացքում առաջին անգամ Prodexpo-ի շրջանակներում Հայաստան է բերել Գրանպրի մրցանակը, ամրապնդելով գործարանի դիրքերը համաշխարհային ասպարեզում։ Բացի այդ, Դաթոն հնարավորություն է ունեցել գնահատել Արենի խաղողի տեսակից ստացված երկար սպասված նոր վարդագույն փրփուրուն գինին, որը շուտով կհայտնվի շուկայում։ Այս գինին, որը բնական շաքարի բարձր պարունակության շնորհիվ պահպանում է իր քաղցրությունը, հաճելիորեն զարմացրել է հյուրին իր թարմացնող թեթևությամբ։ Աստղային հյուրին այցի շրջանակում նաև King Abgar կոնյակ են հյուրասիրել, որը գործարանի հպարտություններից է։ Գոյություն ունի լեգենդ, որի համաձայն King Abgar կոնյակի տակառին հպվելով և տակառի փականից բույրը առնելով երազանք պահես այն անպայման կիրականանա։ Այց նավարտվել է Կովկասյան լավագույն ավանդույթներով։ Մրգային օղիների համտեսմամբ սպիրտների թորման արտադրամասում, որի ժամանակ Դաթոն փոքրիկ կատարում է նվիրել ներկաներին, երգելով վրացերեն։ Անուշ։ Անուշ։ Всё хорошее. Հա։ Сам шобло, шенги генацале. Իջևանի գինու կոնյակի գործարանը, որը հիմնադրվել է 1951 թվականին, տարածաշրջանի ամենահին և խոշոր ձեռնարկություններից է։ Գործարանի արտադրանքը հայտնի է ոչ միայն Հայաստանում, այլև արտասահմանում, արտահանվում է բազմաթիվ երկրներ։ Գործարանը արտադրում է գինիների և կոնյակների լայն տեսականի, որոնք հայտնի են իրենց որակով և բազմազանությամբ։ Բացի այդ, գործարանն արտադրում է մրգային օղիներ և պահածոյացված արտադրանքի լայն տեսականի։ Իջևանի գինու կոնյակի գործարանը Տավուշի մարզի անչափ գրավիչ զբոսաշրջային վայրերից է համարվում, որտեղ կարելի է հետաքրքիր և ուրախ ժամանակ անցկացնել ընկերների և մտերիմների շրջապատում, ծանոթանալ արտադրական ողջ գործընթացին, համտեսել տարատեսակ գինիներ, կոնյակներ և մրգողիներ։